Ինքը տարի առաջ բան անես, պաշտպանես, բան անես, այդ նանա էջերը չես մտնում, մենակ մեր էջերն ես մտնում, ակար կա։ Հա, բան, մեր էջերն ես մտնում, գործ տալիս, լսի, ինքը կապված է վերջը ուժայինների հետ։ Այդ ոչխարին, այդ նստած, այդ մոնստրինգը, որ քաշել է գլխին, դրան ասա, քո մաման վաղուց վաճառված է, ոչ մեկից չնեղանաս։ Ոչ նանաներից, ոչ արտակներից, ոչ անիներից, այսքան որ սա խառնեց քո մաման ա։ 6 ամիս սաղից տները քանդել է քո մաման։ Քո տունը քանդվի։ Քո տունը քանդվի։ Դուրս գաս մորը դագաղի գնաս գերեզմանները։ Գերեզմանները չհասցնես տենաս, էդի կլինի քեզ օգուտ կփրկվես տղա ջան։ Առատ տնի։ Աղջի նկատել ես, ով որ իր տղու բարին ա ուզում, սաղին մաքրում ա, հրահանգ ա ստացել։ Ասում են է, Անիին հատուկ։ Գայանեին, որտեղ Գայանը մեծ կապեր ուներ այնտեղ, լրատվականները պտի գմփար մաքրում են նրանց, ովքեր Վարդանին պտի օգնեն։ Թաղեմ, քո արևը թաղեմ։ Գիշերը տաք քնես, սառը հետ։ Տարի, 7 տարի, 8 տարի ոնց ապրել այդ գժի հետ։ Ու այդ գժերին բերում ենք վլաստի։ Էսի ամբողջ աշխարհը վայել եմ ա։ Դեղերը հասցրեք, դեղերը։ Այս սառը հելնես, որ ես չարանամ, գիտես Վարդանից խեմ չարանում, որտեղ ինքը թույլ տղամարդ ա։ Ասել ա, Անին, բանա, թույլ ա։ Դու պատկերացնում ես, հիմա, այդ խզիկը։